Geloeg net kort terug wag iets. Sy ek hele kind spanelo. Parkier mester Avetis. Gal khavori janjvumenk. Zer gal khavori yes chem mkhitarne. Mkhitarin el chenk chanachum. Varets mez et ramika. Gortsanets azgovi. Dogu mek zer kashvi amar. Ter Avetis. Ter Avetis charchunenk. Mez kokotoren. Հողի հետ կխառնեն։ Մեզ չես խղճում ժողովրդին խղճամ մանուկներին։ Բերխնազնդվենք։ Աստված խելոքի կողմն է։ Կհանձնենք հալի ձորը, բայց կփրկենք ազգը։ Ղորանի վրա երթվեց քփռլուն։ Ղորանի, փրկի մեզ Տեր Ավետիս։ Թողնեցով ял լինեմ հավիտյանս, բայց կփրկեմ նրանց, ովքեր ողջ են։ Դու մեզ զորավիկ չդարձար, սուրբ խաչ։